Այսօր դատանում հետաձգվեց փուչիկների գործով առաջին դատական նիստը։ Նիստի հետաձգման պատճառը անպաստանյալ Սերոբ Բոզոյանի բացակայությունն էր։ Բոզոյանին ուղարկված ծանոթագիրը հետ էր եկել, քանզի նա այդ հասցեով այլևս չի բնակվում։ Նիստին ներկային Հանրապետության հրապարակում տեղի ունեցած պայթյունից 79-ը տուժած միայն, չնայած բոլոր 197-ն էլ պատշաճ ծանոթվել էին։ Այս տարվա 7 ամիսներին Հայաստանի պետական պարկն աճել է 3%, որի մեծ մասը բաժին է ընկնում հուլիս ամսին, ինչը հիմնականում պայմանավորված է նրանով, որ հուլիսին կառավարությունն իր պարկն ավելացրել է 38 միլիոն դոլարով։ Պետական պարկի աճը պայմանավորված է նրանով, որ 7 ամսվա ընթացքում կառավարությունն արտաքին պարկի ծավալն ավելացրել է 5%։ Պետական պարտքի աճին արձագանքել է նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը։ Ըստ նրա, ամառային արձակուրդների ավարտը մեր տնտեսության համար նշանավորվել է 2 վատ լուրով՝ հարկերի բարձրացմամբ և պետական պարտքի ավելացմամբ։ Օսկանյանն ընդգծել է, որ 2013 թվականի հունիսից ուժի մեջ մտնող եկամտային հարկի մասին նոր օրենքով հարկերն ավելանում են, ի վնաս փոքր և միջին բիզնեսի։ Ինչ վերաբերվում է պետական պարտքին, ապա Օսկանյանը գտնում է, որ չնայած պարտքի տեսքով այս մեծ մուտքերին տնտեսությունում 2009 ի վեր էական տեղաշարժեր չեն եղել, ընդհակառակը ընկել է ժողովրդի կենսամակարդակը, աճել է աղքատությունը։ Ոստիկանությունից հայտնում են, որ այս տարի ևս իրենք անելու են ամեն ինչ ուսումնական տարվա մեկնարկին երեխաների երթևեկության անվտանգությունն ապահովելու համար։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարնի ցուցումով միջոցառումները տևելու են ոչ թե 10 օր, այլ 1 ամիս, քանի որ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ամառային շրջանից հետո 10-օրյա կբավարար չէ երթևեկության կանոններին երեխաների լիարժեք ադապտացման համար։ Нах, я сейчас. Ну, нахаргай, как хотя. Ну, нахаргай, как хотя.